Մեզնից ավելի ու ավելի են վախենում, որովհետև մենք արդեն մոտեցել ենք այն մեծ սահմանագծին, որտեղից սկսվում է մի այլ պայքար։ Այսօր լինել բարոյական նշանակում է լինել հեղափոխական։ Դուք մեղադրվում եք Լոնդոնի պրոպագանդիստների հետ կապերի ունենալու մեջ, Երցենի և Օգարյովի։ Դուք մեղադրվում եք հայերի միտքը պղտորելու մեջ Ռուսաստանի հարավում։ Դուք մեղադրվում եք արտասահմանում հակակառավարական գրականություն հրատարակելու մեջ։ Դուք մեղադրվում եք հակապետական շարժում ստեղծելու մեջ։ Եվ սա դեռ ամբողջ ցուցակը չէ։ Պարոն Նալբանդյան, այստեղ շարադրված է ձեր մեղանչագիրը։ Ստորագրեք։ Դա կմեղմացնի ձեր դատավճիռը։ Ստորագրեք։ Խնայեք գոնե ձեր հարազատներին։ Ստորագրեք։ Երբեք։